Ինչ է ակնկալվում ձեզնից, ժողովուրդ? Մենք ակնկալում ենք, որ դուք այս տեքստին կմիանաք, հաստելով 3 բան. Ուրեմն, առաջինը, որ դուք անկախության սերնդի կամ անկախության մարդիկ եք, որ դուք ժառանգորդն եք, որպես անկախության սերնդի ներկայացուցիչներ, արցախյան պայքարին և վարվում եք դրա հետ որպես ժառանգություն, այսինքն տեր եք կանգնում դրան։ Եվ երրորդը, հայտարարում եք, որ որպես անկախության սերնդի ներկայացուցիչներ, մեր համար Արցախը, Ադրբեջանի կազմում կարգավիճակը ընդունելի չէ։ Ուստի, կխնդրենք, շատ ենք խնդրում ձեզ և ակնկալում ենք, որ բոլորը այս 3 մեսիջները, այս 3 մեսիջները ամրագրելու համար, այստեղ 2 տեղ ունենք մենք, որտեղ կարելի է մոտենալ, ձեր անուն ազգանունը գրել և ստորագրությունը դնել։ Արմար, Արմար, Այդ բանս կարվել է բանս։